Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն, ոնց որ իրոք ես երգը երգեցինք, կարծես թե այսօր շատ անգամ ոնց որ անտերի նման լինենք, մենք տեր ունենք, բայց մեր ազգը կամ մենք հենց քրիստոնյաներս ուրիշ տերեր ենք ման գալիս մեղա Աստծո այս բանի համար. Այսօր շատ մի դժվար ժամանակահատվածում է հայտնվել եկեղեցին, քրիստոնյաները, որ աշխարհի մեջ բաներ ա կատարվում, որ նայում ենք, շատ ենք զարմանում, ասում ենք, ինչի է այսպես, դեռ ժամանակների մեջ զարմանալու բաներ կա. Եվ այսօր ուզում եմ, որ խոսենք փոխված արժեքների մասին, ինչի է կյանքը դժվարացել, սիրելիներ, որովհետև նայում ենք, մարդկանց արժեքներն ա փոխվել, մարդկանց մտածելակերպն ա փոխվել. Առաջ, երբ որ մեր մեծերին խոսեցնում էի, որ երեխա է ժամանակ, խոսում էի, մարդիկ հարևաններով, մեծերով, նեղություն ա եղել, սով ա եղել, բայց մարդիկ այդ իրանց ունեցածով, մեկը մեկին օգնելով, ձեռք բռնելով, կարացել են անցնել, մեկը մեկին պահել ա. Եվ տեսնում ենք, որ այդ ժամանակվա մտածողությունն ու հիմա շատ շատ ա տարբերում. Եվ մենք գիտենք, որ այս աշխարհի մտածողությունն էլ, աշխարհի հանդեպ սերն էլ, Աստծո հանդեպ թշնամությունը. Եվ այս աշխարհի արժեքները և Քրիստոսի ասած արժեքները լրիվ իրարից տարբերվում են. Եվ տիրոջ խոսն էլ ասում ա, շատերը այս աշխարհի ամոթը իրանց փառքն են համարում, բայց Աստծո համար էդի մեղք, էդի անեծք ու չար բանա, որ Տերը ուզում ա, որ մենք թողնենք այս բանը։ Ուրեմն, սիրելիներ, այսօրվա այս սեկուլյար հասարակությունը տեսնում ենք, որ գնալով անարժեք ա դառնում, և այս արժեքներ չունեցող մարդիկ, հասարակությունները, պետությունները, մենք տեսնում ենք, որ կանգնում են քայքայման և կործանման եզրին։ Աստվածաշնչում բազում դեպքեր ենք տեսնում, պատմություններ ենք տեսնում, թե ինչպես մարդիկ, եւ որ դադարում էին Աստծո օրենքներով, Աստծո կանոններով ապրել, հայտնվում էին ծանր մեղքի, ծանր իրավիճակների և կործանման ճանապարհի վրա։ Եվ այսօր նույնը մեր կյանքում ա, սիրելիներ, ժամանակները մեր համար են թվացյալ փոխվում, բայց Աստծո մոտ ժամանակ չկա, Աստված հավիտենական Աստված ա, և Աստված ուզում ա, որ մենք կարողանանք ինչ ժամանակահատվածում էլ հայտնվենք, մենք հոժարությամբ և սիրով կարողանանք Աստծո ասած արժեքները, Աստծո ուզած պատվիրանները կարողանանք պահել։ Ես չգիտեմ, տարիներ ա եղել կոմունիզմի ժամանակ ամբողջ երկրի մեջ արդարացնում են, որ պետությունից գողանալը գողություն չի, բաշարում ես, գողանում ես, լավ ա, էդի մեղք չի, այսպես քարոզվել ա տարիներ, մարդիկ մտածել են, դե ինչ իրանը, չի ուրիշից կարա տանի, բայց Աստծո մոտ Աստված հստակ պատվեր ա տալի բոլոր ժամանակների համար, ասում ա, մի գողացի, Աստված չի ասում, ես ինչը կարաս, երբ որ պետք ա գողանաս, էն ինչը ես անես, էն անես, ոչ, հստակ պատվերը, և Աստծո պատվերը բոլոր ժամանակների համարը։ Եվ մենք էլ որպես քրիստոնյաներ, որպես Աստծո զավակներ, թե մենք պետք ա Աստծո օրենքին հնազանդվենք, այսինքն մեր կյանքը հարմարեցնենք Աստծո խոսքին, ոչ թե Աստծո խոսքը հարմարեցնենք մեզ, ոչ թե մեր ուզած արժեքներով դաստիարակությամբ ապրենք, այլ Աստծո ասած օրենքներով, պատվիրաններով, արժեքներով, և Սուրբ Գրքի ճշմարտությունը լինի մեր համար կարևոր հիմք և արժեք։ Եվ ի վերջո մի հետաքրքիր, այսպես կարմիր թելը անցնում, կարծեք թե ինչպիսի հավատ ունեմ ես, այդ հավատքից էլ ձևավորվում և առաջանում են իմ արժեքները, իմ մտածողությունը, ինչպիսի արժեքներ և մտածողություն ունեմ ես, այդտեղից էլ բխում է իմ կենցաղավարությունը, իմ գործնական կյանքը, իմ ապրելակերպը, և սա հստակ ա մեր համար, սիրելիներ, դրա համար Աստված ասում է, իմ խոսքը մեղրախորից էլ քաղցրը, բացարձակ ճշմարտությունը, Հիսուսը ինչ էր միշտ կրկնում, ճշմարիտ ու ճշմարիտ եմ ասում ձեզ, այսինքն այս խոսքից ենկո մեր խոսքեր մի փնտրեք,
Ես ա բացարձակը, սա ա ճշմարտությունը, սա պետք ա դուք ընդունեք հալած յուղի պես, ժողովուրդը ասում ա, չէ, մենք չդնենք մտածենք, վայ Տեր Աստված, կարող ա ստեղ մի բան այն չես ասում, ոչ, մեր խելքը չի հասնում, մենք այդ պահին չենք հասկանում, բայց եթե խոնարհվենք, լսենք, պահենք Աստծո խոսքը, այդ օրհնությունը կվայելենք. Ուրեմն ուզում եմ ընթերցել առաջի Կորինթացիների թղթից, սիրելիներ, 6-րդ գլուխ, 9-րդ տնից, հետաքրքիր բան է ասում Պողոս Առաքյալը, երբ որ խոսում ա եղբայրների մեջ եղող դատի մասին, որ անիրավ բաներ էին անում, և ասում ա, ինչի եք ձեր մեջի դատերը հանում անաստվածների առաջ, աշխարհիկ մարդկանց առաջ դատանում, ասում ա, ձեր մեջի տկարներին դրեք ձեզ դատավոր, և շարունակելով այս խոսքը ասում է, չգիտեք, որ անիրավները Աստծո արքայությունը չեն ժառանգում, մի խաբվեք, ոչ պորնիկները, ոչ կրապաշները, ոչ շնացողները, ոչ իգացողները, ոչ արվամոլները, ոչ գողերը, ոչ ագահները, ոչ արփեցողները, ոչ բամբասողները, մեկ այլ թարգմանության մեջ անարգողները ասվում, ոչ էլ հափշտակողները, Աստծո արքայությունը չեն ժառանգելու, և ձեզանից ոմանք այսպիսին էին, բայց մեղքերից լվացվեցիք, բայց սրբագործվեցիք, բայց արդարացվեցիք մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով և մեր Աստծո հոգով, ամեն։ Ուրեմն այստեղ նստածներս, ամեն մեկս, այս մեղքեր ինչը թվարկվում ա, դրանից էլ միգուցե շատերս ավելի խորը մեղքերի մեջ ենք եղել այս աշխարհի մեջ, բայց Աստված օրերից մի օր մեզ կանչեց, մենք ինչ ձև էինք ապրում, սիրելիներ, այս աշխարհի իմացածով, այս աշխարհի արժեքներով և սկզբունքներով ապրող մարդիկ էինք, ո՞ր մեկս չենք գողացել, ո՞ր մեկս անիրավություն չենք արել, բոլորս էլ արել ենք մեղա Աստծո, և տեսնում ենք, որ առաքյալը զգուշացնում ա, որ ասում ա, հիշեք, որ չխաբվեք հանկարծ, չմտածեք, որ ժամանակներ են գալու անիրավությունը արդարացնելու են, մենք այսօր տեսնում ենք այս մեր կյանքի մեջ, այս վերջերը սրտից ցավ եղավ, որ դեռ մեր ազգի մեջ մարդիկ կան, այսինքն միշտ էլ երևի թե կլինեն, որ ոնց որ Տերն է ասում, մարդ չի կարա երկու տիրոջ ծառայի, կամ փողին, կամ Աստծուն, մարդիկ կան այսօր իրանց արժեքները, սկզբունքները փողի միջոցով փոխում են, որը շատ ցավալի բան է, մարդիկ կան այսօր ինչ-ինչ նյութական բարիքների, բարեկեցության, չգիտեմ ինչի համար, ինչից ելնելով, իրանց արժեքները պատրաստ են փոխելու, որը շատ վատ բան է, Քրիստոսի եկեղեցին ինչ էր աճում, սիրելիներ, նեղություն ուներ, դժվարություն ուներ, հալածում էին, սպանում էին և այլն, բայց ինչ էին անում, մարդիկ Աստծո օրենքին, Աստծուն հավատարիմ էին մնում, այո այսօր շատ դժվար է, շատ դժվար է թե ֆիզիկապես, թե հոգեպես, թե հոգևորապես, այսօր նայեք որ ոլորտներ վերցնենք, տեսեք մարդկանց կյանքը ապրելակերպը դժվարացել է, բոլորինս որ նայում ենք, երկրորդ այսօր այնքան ինֆորմացիա կա, որ տարիներ առաջ այդքան չկար, մեր ուղեղը պայթում ա, մտնում ենք ինտերնետ, ինչ ասես, լսում ենք, տեսնում ենք, մեր մտքերի մեջ քաոս ա, մտածելակերպը չէ, ամբողջությամբ, ամեն անգամ այս բաներն ենք տեսնում, հոգևորապես էլ ինչքան ա տարածվել այսօր լցվել ոչ ճշմարիտ խոսքը Աստծո, աղանդավորները վխտում են, ով ինչ ասես քարոզում ա, ով ինչ ձևով ասես Աստծո խոսքը մեկնում ա, և կարծես թե սենց պխտոր ջուր ա դարձել, ամեն բան այսպես լղոզված, խճճված, քայքայված, և այս հասարակության մեջ արժեքներ ա ձևավորվում մարդկանց մեջ, բայց ինչ պետք ա անի Քրիստոսի եկեղեցին, սիրելիներ, Աստծո խոսքը մեզ հենց նոր ասում ա, մի ժամանակ դուք այդպիսին էիք, բայց հիշեք, որ լվացվեցիք, առաքյալը այսօր էլ մեզ կոչ է անում չխաբվելու, սիրելիներ, մենք չասենք դե լավ, մաքրությունը մեր պապերի ժամանակ էր, հիմա դե նեղն եմ, բա որ չխաբեմ ոնց ապրեմ, բա որ չգողանամ ոնց ապրեմ, բա որ չանպատվեմ, բա որ անիրավություն չանեմ, մեղա Աստծո վատ ժամանակներ ենք հասել,
Աստված ասում է ոչ պորնիկները, այսօր պորնակությունը հավասարվել է աշխատանքի, ասում է մարդը գնում է աշխատանքի, գողությունը դարձել է աշխատանք, անունները փոխել ենք, ինձ պետք էր վերցրեցի, բիզնեսի անվան տակ, չգիտեմ ինչի, ինչ ասես անում ենք այսօր։ Նայում ենք մարդիկ մի երկրից մի երկիր գնալու համար արժեքները փոխում են, պատրաստ են սուտ խոսալու, պատրաստ են չգիտեմ ինչերի մեջով անցնելու, ինչ է այդ բանը ունենան կամ հասնեն այդտեղ, այս ինչ վիճակը, սա ծանր վիճակը։ Եվ մեր համար որպես քրիստոնյաներ միշտ հիշենք, ինչպիսի ժամանակներ էլ գան, Աստված մեզ հիշեցնում է, որ դուք այն մեղավորներն էիք, որ Հիսուս Քրիստոսի միջոցով ասում է, դուք մաքրվեցիք, լվացվեցիք, սրբվեցիք, ամեն մեկս հիշենք մեր մկրտության ուխտը։ Մենք մի օր դարձ ունեցանք, մկրտվեցինք Սուրբ Երրորդության անունով, մտանք Աստծո հետ ուխտի մեջ, և այդ ուխտին հավատարիմ զավակներ մենք պետք է քայլենք, սիրելիներ։ Ինչ ժամանակներ էլ գան, մեղքը կանգնեն, արդարացնեն, մենք քրիստոնյաներով գոնե պետք է մեղքը չարդարացնենք։ Պետք է ասենք, մեր Տեր Աստվածը մերժում է, ուրեմն ես էլ եմ մերժում։ Մեր ընտանիքների մեջ Աստծո խոսքը պիտի թակավորի։ Այսօր նայում ենք ծնողներով, հայրերը իրանց օրենքն են թելադրում, մայրերը իրանց, երեխեքները իրանց կապրիզները, ու այս ընտանիքը սկսում է քայքայվել։ Դրա համար ընտանիքի մեջ էլ, որպես քրիստոնյաներ, սիրելի քույրեր եղբայրներ, ամեն մեկս, ես էլ ինձանից սկսած, պետք է ձգտենք, որ թույլ տանք Աստծո օրենքը թագավորի։ Աստծո խոսքը պահպանիչ աղն է, Աստծո խոսքը ընտանիքի մեջ խավարը լուսավորող լույսն է։ Տերը ասեց, դուք եք այս աշխարհի լույսը, դուք եք այս աշխարհի աղը։ Սիրելի քույրեր եղբայրներ, այդ աղ ու լույսը մեր սրտի մեջ ունենալով, մեր ընտանիքների մեջ ունենալով, ընտանիքից դուրս այսպես պիտի ճառագի։ Աստված էս ա ասում, ասում է, ես ձեզ ընտրեցի էս աշխարից, բերեցի, դրեցի, որ դու գնաք ու պտուղ բերեք։ Աստված մեզ չի կանչը հենց ընենց, որ մենք բան ու գործ չունենք, ընտրել ա ու վերջ, ինչ գիտես անենք, ոչ, ասում է, ես ձեզ ընտրել, դրել եմ, որ դու գնաք պտուղ բերեք, պտուղ բերող քրիստոնյաներ լինենք, սիրելիներ։ Սա շատ կարևոր է մեր համար, այսօր մեր արժեքների վրա լուրջ աշխատում են, մարդու մտածելակերպը, որ փոխվի, հեռուստատեսության միջոցով, շոու ծրագրերի միջոցով, տարբեր տեսակի, չգիտեմ, ուրեմն քարոզարշավների միջոցով, մենք միշտ Աստծո խոսքը պետք է ամուր բռնենք, միշտ։ Դրա համար քրիստոնեական ամենատարական պարտականությունները եկեք չմոռանանք, Աստծո խոսքի ամենօրյա ընթերցանությունը, Աստծո հետ հաղորդակցվելը, Աստծո առաջ գնալը, աղոթելը, սրանք կարևոր քայլեր են, հասարակ փոքր քայլեր են, բայց սրանք մեզ պահող քայլեր են, մեր արժեքները թարմացնող, մեր արժեքների մեջ մեզ պահող քայլեր են, սիրելիներ։ Մենք երբեք պետք է չթուլանանք, առաքյալը ասում է, հանկարծ չխաբվեք, մենք ճիշտ այսօր այդ խաբողների ժամանակում ենք ապրում, աջ ու ձախ խաբում են մարդիկ, ովքեր պիղծ են, հելել են արդարների նման են իրանց ներկայացնում, ովքեր գողեր են, հելե ասում են, մենք բան չենք գողանում, ովքեր մարդասպան են, ասում են, ես սիրում եմ մարդում, արժեքները տեսեք ոնց ա փոխվել։ Եվ առաքյալ ասում ա, չխաբվեք, մի մոռացեք, ասում ա, մի ժամանակ դուք էլ էիք այդպես, բայց լվացվեցիք։ Մենք երբեք մեր վրա այդ համարումը չունենանք, որ ես արդեն լվացվել եմ, մաքրվել եմ, սուրբ եմ, էլ այդպես չեմ, ոչ, մաքրվելուց հետո խոնարհության, ապաշխարության ընթացքը պետք, ամենօրյա ընթացքը ապաշխարությունը, սիրելիներ։ Եկեղեցին ասում է ապաշխարության խորհուրդ, այո, ես Աստծուն ճանաչեցի, ընդունեցի, բայց այսօր ամենօրյա իմ կյանքի մեջ փոփոխություն տեսնում են իմ կողքինները, ամենօրյա կյանքի մեջ ես տեսնում եմ այդ փոփոխությունը, տեսնում եմ Աստծո արած գործը իմ կյանքի մեջ, ես իմ մկրտության ուխտին հավատարիմ եմ ապրում, թե ոչ։ Շատերիս մոտ այսօր մկրտության ուխտը շատ կիսատ ա, սիրելիներ։ Աստված ամեն բան մեր համար արել ա, մենք այսօր ալարում ենք կամ չենք ուզում Աստծուն ծառայենք, մտածում ենք, դե ինչ կարիք կա Աստծուն ծառայելու, մենք ծառայում ենք այսօր մեր
մեր փորին, ծառայում ենք մեր նյութական կարիքներին, բայց դժվարությամբ չենք ծառայում Աստծուն, դժվարությամբ չենք ուզում կարողանալ Աստծո փառքը տարածողներ լինենք, սիրելիներ, մեղաս այս բանի համար։ Մեր համար ամենակարևոր բանը սա պետք է լինի։ Պողոս առաքյալ ասում է, ամեն բան աղբ եմ համարում Քրիստոսի գերազանց գիտության համար։ Շատ կարևոր է, սիրելիներ, որ մենք հասկանանք, որ այս արժեքները, ինչ որ Աստված Աստծո խոսքով մեր ձևավորվում է, Սատանան քնած չի, ինքը ժամանակ առ ժամանակ գալու է, որ այդ արժեքները մեր մեջ փոխի։ Ահա հիմա մարդ ես, այդքան փող էին տալի, ինչի չվերցրեցիր, ով ա տեսնել, ով ա իմանալու, ահա եկեք այս բանը սենց արեք, այն բանը նենց արեք, ոչ, ես պետք ա տեսնեմ իմ Տերը ինչ ասում, ես պետք ա հետևեմ Աստծո խոսքին, այո, թեկուզ մենակ լինենք, բայց Աստծո հետ լինենք։ Ինչի եմ այս բանը ասում, սիրելիներ, այսօր դժվար ժամանակներ ենք մենք ապրում, շատ դժվար ժամանակներ։ Սերմացանի առաքյալ էֆորտերը պատմեց, ասում է, շատ սերմեր ընկան ինչի մեջ, փշերի մեջ, ինչ էին այս փշերը, ասում է, այս փշերը մեծացան, խեղտում էին, չէին թողում, որ սերմը պտուղտա, ասում է, այս աշխարհի զբաղվածությունը, այնքան զբաղված ենք, Աստծո առաջ չենք կարում գնանք, այնքան զբաղված ենք, չենք կարողանում առանձնանալ աղոթքի, չենք կարողանում առանձնանալ Աստծո խոսքը կարդալ, բայց Տերը մեզ զգուշացնում է, ասում է, մի ժամանակ դուք այդպիսին էիք, մենք անիրավություն ենք անում, Աստծուն ճանաչելով հեռանում ենք Աստծուց, մեղա Աստծո, մենք պետք է վերադառնանք Աստծո գիրքը, վերադառնանք ուխտի մեջ, նորոգվենք և կարողանանք Աստծո ուզած ճամփեքով ապրել, սիրելիներ։ Այսօր մենք ապրում ենք պետության մեջ, մենք ապրում ենք հասարակության մեջ, և այս պետության մեջ, այս հասարակության մեջ մենք կարող է շատ բաներ ենք ուզում լավ լինի, մենք ուզում ենք քրիստոնյա պետություն ունենանք, քրիստոնյա հասարակություն ունենանք, սա իդեալական պատկերացումն է, մեր ուզելով չի, բայց մենք հիշենք, որ առաջինը մեր քաղաքացիությունը երկնքումը, ես այս աշխարհի համար չպիտի ապրեմ միայն, այս աշխարհը Հիսուսին մերժեց, Հիսուս ասում է, ես որ դալար ճուղն եմ ինձ սենց արին, ձեզ ինչ են անելու, և դրա համար մեր հույսը չկապենք ես աշխարհի վրա եղող փոփոխություններով, մեր հույսը լինի մեր Աստվածը, ասում է, հույսը, որը մեզ ինչ անելու, ամոթով չի թողնելու, այո, մենք Աստուն ապավինած պիտի աղոթենք մեր երկրի համար, մեր ընտանիքների համար, այս աշխարհի մեջ պիտի ապրենք, այո, չարչարվենք, ընտանիքի հոգս կրենք, չէ, ամեն բանը ինչը կա, բայց առանց մեղքի ու չմոռանալով մեր Տիրոջը, մեր աչքերը, մեր հայացքը Հիսուսից չկտրենք ու մտածենք այս երկրի վրա լավ լինի, որ ինձ լավ լինի, ոչ, մենք մտածենք Տեր Աստված, այդ լավը պետք է ծառայի քո փառքին, եթե նեղություններով ենք անցնելու, նեղությունն է Աստծուն փառք բերում, ուրեմն պիտի խոնարհվենք, հոժարենք այդ նեղությունները, չարչարանքները կրենք, որ Տերը փառավորվի, եթե պիտի լայն օրերի մեջ Աստծուն ուրանանք, լայն օրերի մեջ Աստծուց հեռանանք, ավելի լավա չունենանք այդ լայն օրերը, դրա համար Տերը թող ողորմություն անի, սիրելիներ, որ ինչ վիճակի մեջ էլ լինենք, ինչ դժվարությունների, նեղությունների մեջով էլ անցնենք, մենք չմոռանանք, ով ենք մենք, Աստված մեզ ոնց կանչեց, ոնց մաքրեց, ոնց սրբացրեց, և Տեր ուզում ա, որ մենք իր խոսքի արժեքները, սկզբունքները, օրենքները, պատվիրանները մեր համար, մեր սրտի մեջ պահենք, որ այս աշխարհի մեջ կարողանանք աղի և լույսի նման ապրել, որտեղ քայքայված բան ենք տեսնում, Աստված ուզում ատեղ մենք այդ համու հոտը լինենք, որտեղ խավարի գործեր ենք տեսնում, Աստված ուզում ա, որ Քրիստոսի լույսը տանողներ լինենք, որ խավարը իջիք դառնա, ես ա սիրելիներ, մենք ես աշխարհի մեջ պարտականություն ունենք, գնանք ու պտուղ բերենք, գնանք ու Աստծո լույսը ու աղն ու համը լինենք ես աշխարհի մեջ, դրա համար Տերը օրհնի ամենքի, զորացնի սիրելիներ, եւս մեկ անգամ ընթերցեմ ես խոսքը ու ավարտեմ, չգիտեք, որ անիրավները Աստծո արքայությունը չեն ժառանգելու, ինչու ենք ապրում ես երկրի վրա, ընենց պտի ապրենք, որ ժառանգենք Աստծո արքայությունը, եթե պտի ինենց ապրենք, ընենց օրեր ունենանք, որ այդ արքայությունից կտրվենք, անիմաստ ա մեր ապրելը,
Տերն էլ ինչ ասում, նախ խնդրեք Աստծո արքայությունը, մնացած բաները կտրվի ձեզ։ Մենք ցավոք սրտի ընկնում ենք այդ մնացած բաների հետևից, մոռանալով մեր հայացքը ուղղել Աստծո արքայության մեջ։ Ասում է, չխաբվեք, անիրավները Աստծո արքայությունը չեն ժառանգում։ Մի խաբվեք, ոչ պորնիկները, ոչ կրապաշները, ոչ շնացողները, ոչ իգացողները, ոչ արվամոլները։ Այսօր նայեք, մարդիկ ասում են, դե իրանք էլ են մարդ, հա, մենք էլ ենք ասում, արվամոլ են, ինչ են, մարդ են։ Բայց մենք իրանց ասում ենք, այդ մեղքը մի սիրեք, Աստված գարշում է, Աստված ասում է, մեղքը այդի։ Մարդը հոժարակամ ինքն է ընտրում այդ ճանապարհը, հոտենց չի ծնվում։ Բոլորիս մեջ էլ այս մեղքերը ինչ կարդում ենք, բոլորիս մեջ այդ մեղքը կա։ Մենք էլ ուզենանք այդպես կդառնանք։ Բայց Աստված ասում է, թողեք այդ բանը։ Ոչ իգացող, ոչ արվամոլ, ոչ գողեր, ոչ ագահներ, ոչ հարբեցողներ, ոչ բամբասողներ, ոչ էլ հափշտակողները, Աստծո արքայությունը չեն ժառանգելու։ Եվ ձեզանից ոմանք, ասում է, այսպիսին էին, բայց մեղքերից լվացվեցինք, բայց սրբագործվեցինք, բայց արդարացվեցինք մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով և մեր Աստծու հոգով։ Տերը թող օրհնի, զորացնի մեզ, որ մենք իրոք լվացվենք, մաքրվենք, սրբվենք և առաջվա մեղքերին չվերադառնանք, սիրելիներ, ամեն։